Նրա կյանքի այս փուլի մասին եւ այս դժվարության մասին գիտեն քչերը։ Նա այսօր պատրաստ է բացահայտելու, թե ինչ էր տեղի ունեցել իրականում։ Հայտնի մարդու կյանքի անհայտ կողմերի մասին եւ ոչ միայն կիմանանք քիչ անց։ Բարև ձեզ Աստղիկ, շնորհակալ եմ, որ ընդունել եք հաղորդման հրավերը։ Ողջույն, սիրով։ Մենք տարիներ առաջ էինք հանդիպել եւ իհարկե այս հարցազրույցին նախապատրաստվելու համար ես ուսումնասիրում էի ձեր տարբեր շրջանների հարցազրույցները եւ իհարկե չէի կարող նաեւ չուսումնասիրել ձեզ սոցիալական հարթակներում։ Այսպեսի մի եզրահանգման եկա, դուք բավական փակ եք, թվում է թե դուք բաց եք, բայց դուք բավական փակ եք եւ շատ քիչ ինֆորմացիա եք տալիս հանդիսատեսին։ Հիմնական ավելի պաշտոնական տեղեկություններ են եւ փորձեցի հակառակ տեսանկյունից մոտենալ, փորձել ձեզ բացահայտել երգերի միջոցով, որովհետեւ գիտեմ, որ շատ երգերի հեղինակը հենց դուք եք եւ հետաքրքիր մի բան եմ նկատել, որ բավական խորը երգեր ունեք, այսպես ուժեղ եղիչ, եթե չեմ սխալվում այդպես էր երգը կոչվում, դուժեղ ես, միայնակ լոն, եթե չեմ սխալվում, այս տեսակ երգերը գերակշռող են եւ թվում է թե ինչ որ մի բան ձեր կյանքում գոնե այդ փուլում այն չի եղել։ Երգերը հենց այնպես չեն ծնվում։ Ասեմ, որ շատ ճիշտ ուղի եք բռնել ինձ ուսումնասիրելու համար, որովհետև ես իսկապես իմ ասելիքը ասում եմ իմ երգերով, այլ ոչ թե նկարների ներքո, որովհետև նկարները երբեմն կարող են լինել խաբուսիկ, դու լինես տխուր, բայց ժպտաս, որովհետև նկարվում է եւ ոչ մեկին պետք չէ նեգատիվ ներկայացնել, պետք է միայն պոզիտիվը, միայն գեղեցիկը, միայն լավը։ Նկարների հարթակում այդ կանոններն են գործում։ Բայց ճիշտ ասում որ մենք անդադ խաղում ենք։ Չենք ներկայացնում մեր իրական ապրումները։ Իրական ապրումները ներկայացնում եմ կոնկրետ ես իմ երգերի մեջ։ Շատ պատմություններ կան, որ ինքնակենսագրական են իմ երգերի մեջ։ Նույն դու ուժեղ ես, հա, մի պատուհանը, որը երգվում է ստերի տարբեր տեսակների մասին։ Alone-ը իմ այսպես միայնակ շրջան էր ինձ մոտ, երբ ես ապրում էի, նոր էի մեկնել Բարսելոնա եւ իսկապես միայնակ շրջան էր, որովհետեւ ապրում էի մի տեղում, որտեղ ավելի ծովային հատված էր եւ տարվա ոչ ամառային սեզոններին շատ դատարկ էր լինում այդտեղ եւ ես հասկացա մենակության եւ արժեքը եւ բացասական կողմերը։ Եվ որոնք էին բացասական կողմերը, դուք այդ շրջանում հարցազրույցներից մեկում նշել եք, որ ավելի լավ է լինել միայնակ, քան կիսել մենակություն մարդու հետ ում չես սիրում։ Քան դա ընկերակցություն, այո, ես դեռ այդպես եմ կարծում, որովհետեւ բազմիցս անգամներ եմ համոզվել, որ եւ լինել մենակ, դա չի նշանակում լինել միայնակ։ Ավելի լավ է լինել մենակ, քան թե լինել մարդկանց հետ, ովքեր քեզ կտանեն միայնակություն, լինելով իրենց կողքին։ Ես կարող եմ ենթադրել, որ ձեր կյանքում եղել են նման շրջաններ, երբ դուք մենակ չեք եղել, բայց ձեզ տալել են մենակության։ Նման զգացողություններ կարող են լինել ոչ միայն անձնական հարթակում, հա, կարող են լինել անգամ ընկերների շրջանում, երբ հասկանաս, որ տվյալ մարդը այնքան է արդեն հեռացել քեզանից որպես ընկեր, որ նրա հետ այլևս շփման եզրերը չկան։ Եվ այդ դեպքում դու երբեմն, այո, նրա հետ նստած ես, կարող ես շփվել, բայց զգալ, որ դու իրականում մենակ ես, այսինքն այլևս այն եզրերը չկան, որ ձեզ միացնում են, հա։ Եվ եթե չեմ սխալվում, դուք այն տեսակի մարդ եք, ով նշում է, որ երկրորդ հնարավորությունը սովորաբար մարդկանց չի տալիս։ Ինչ որ բան փոխվել է այդ առումով։ Հիմա երկրորդ տալիս եմ, երրորդ չեմ տալիս։ Տարիների ընթացքում այն ժամանակ ես միշտ ասում եմ, որ տարիներ առաջ ես ավելի խիստ էի։ Մարդիկ ասում են, որքան մեծանում ես, այնքան ավելի բծախնդիր ես դառնում ընտրության հարցում։ Իմ պարագայում մի փոքր ավելի թուլացել է դա, այսինքն ես ոչ թե ավելի բծախնդիր եմ դարձել, ավելի ընկալող եմ դարձել, ավելի փորձում եմ դրության մեջ մտնել, ներողամիտ լինել, բայց դա ունի սահման։ Եթե հատում է այդ սահմանը, ապա այլևս չի տրվում շանս եւ անգամ չի լինում վերադարձ։ Ես չեմ նայում հետ։
եթե որոշվել է այդպես, ուրեմն դա տվյալ պահի ամենաճիշտ որոշումն է եղել ըստ իս։ Կամ ուժները այրում եք արդեն երրորդ փորձից հետո։ Հա։ Կարծես թե թարմ է նման, երբ խոսում եք, ես նման տպավորություն եմ ստանում, որ վերջերս է եղել, երբ հասկացել եք, որ վերջ պետք է մարդուն կամ մարդկանց հեռացնել ձեր կյանքից։ Գիտեք, եթե մարդիկ հայտնվում են քո կյանքում ու եթե դու իրենց լավ ես վերաբերվում, հատկապես, նրանք դա ինչ որ կերպով պետք է գնահատեն, հա, այսինքն գոնե իրենց կյանքում պետք է հասկանան, որ լավ շրջան է եւ ես գնահատում եմ այս շրջանը։ Բայց երբ որ մարդիկ դրանից մեծամտանում են, ինձ համար դա ամենաաններելի բանն է։ Եվ հիմնականում դա կարող են անել մարդիկ, ովքեր օրինակներ բերեմ, անգամ չգիտեմ, ինձ համար օրինակ անընդունելի է, որ մարդ կարա մեծամտանա, չիմանալով գոնե երկրորդ որևէ լեզու, հա, հասարակ բաներ եմ ասում։ Երբեք չլինելով եվրոպական որևէ երկրում, չիմանալով որևէ բան այդ մասին, անգամ չիմանալով, թե երբ գինին լցնում են, գինու բաժակի պարունակությունը ինչքան պետք է լինի։ Այսինքն դրանք հասարակ բաներ են, դետալներ են փոքրիկ, որոնք թվում է թե մարուք է, բայց իրականում ավելի լավ է բնութագրում տվյալ մարդու իրական եսը։ Եվ երբ այդ ամեն ինչի վրա, այդ ամեն ինչի արկայության դեպքում, ավելի ճիշտ դրանց բացակայության դեպքում, կարող ես դրանց վրա աչք փակել մտածելով, որ դե լավ մարդ է, միգուցե ինչ որ այս տարիքից սկսի այդ բացը լրացնել եւ այլն եւ այլն։ Բայց երբ դրանից ելնելով նա դեռ համարձակություն է ունենում մեծամտանալ եւ քո հանդեպ մեծամիտ իրեն պահել, դա արդեն դառնում է աններելի։ Իսկ չեք վախենում, որ ձեր այս խոսքերը սխալ կընկալվեն։ Ի վերջո մենք ապրում ենք մի երկրում, որտեղ իհարկե ներողություն, բայց աշխատավարձը 70,000 դրամ է, շատերին է։ Չեք կարծում, որ միգուցե այսօր ինքն իրեն վրա աշխատելը, հա։ Գիտեք, ես իսպաներեն սովորել եմ մենակ։ Մենակ։ Երբ ես գնում էի իմ առաջին մագիստրական կուրսը, ես որ ընդունվեցի, դա անգլերեն լեզվով էր եւ ինձ թվում էր սկզբում, որ Իսպանիայում Բարսելոնա քաղաքում շատ շատերը նորմալ է կխոսեն նաեւ անգլերեն։ Ես գնացի եւ բախվեցի մի խնդրի հետ, որ նրանք չեն խոսում անգլերեն եւ ես ստիպված էի սովորել իսպաներեն։ Ես պարզ ասում եմ, խոստովանում եմ, որ ես դա վճարելով չեմ սովորել։ Ես ուղղակի հավելված քաշել եմ իմ հեռախոսի մեջ եւ ինքս ինձ սովորել եմ իսպաներեն։ Այսինքն դա մարդուց է, պարտադիր չէ, որ դու գումար ունենաս, որպեսզի ուզենաս կարողանաս քեզ ստիպել, որ դա սովորել։ Հասկանում ես, դու եթե ուզում ես սովորել, եթե ուզում ես կարդալ, դու կարող ես ընկերոջից խնդրել այդ գիրքը, հա, ասել 2 շաբաթով տուր, ես կարդամ, հետ վերադարձնում քեզ։ Այսինքն ինքնակրթվել, ինքնազարգացում, այդ ամեն ինչը շատ անգամ գումարի եւ հնարավորությունների հետ կապ չունի։ Այստեղ մենք կոտրում ենք կարծրատիպ, որովհետև ձեր վերաբերյալ հաճախ են խոսում, հաճախ կարող ենք հանդիպել, դե նրան ամեն ինչ հեշտ է տրվում, ամեն բան օգնում են իր ծնողներ, այսինքն այս կարծրատիպը մենք հստակ կոտրում ենք, որ կարևորը ցանկությունն է, որ այնպես չէ, որ ամեն բան ձեզ սկուտեղի վրա այսպես մատուցվել է։ Ոչ մեկի ոչինչ չի տրվում այդպես, հա։ Եկեք մեկն միշտ բացահայտեմ, դա, հա, ինձ օգնել են իմ ծնողները իմ գործունեության առաջին 2-3 տարին։ Եվ ես դրա համար իսկապես անչափ շնորհակալ եմ նրանց, որովհետև ես իրականացնում էի իմ երազանքը, ես ընտրել էի իմ ուղին, իսկ նրանք որպես ծնող ուղղակի աջակից էին ինձ եւ իմ ընտրած ուղու։ Ինչը օրինաչափ է։ Նորմալ է։ Այսինքն, եթե ցանկացած ընտանիքում մարդիկ ընտրում են բիզնես ստեղծելու տարբերակ, ծնողները նրանց աջակից են լինում, կամ ամուսնանում են, ծնողները նրանց աջակից են լինում, որպեսզի իրականանա դա, լավ։
Ես ընտրել էի իմ ուղին եւ նրանք ինձ աջակից էին, բայց գրեթե 3-րդ տարուց սկսած ես ինքս դարձա իմ սեփական հովանավորը։ Այսինքն ես այլևս չէի դիմում իմ ծնողներին եւ ես ինքս իմ տաղանդով փորձեցի վաստակել եւ իմ ծախսերը իմ տաղանդից ձեռք բերված գումարով, այսպես մեկը մյուսին, այսինքն փորձեցի ես ինքս իմ ուժերով առաջ գնալ։ Միգուցե դա դանդաղ է ստացվել դրա պատճառով, որ ես օգնության չեմ դիմել ոչ իմ ընկերներին, ոչ իմ ծնողներին եւ փորձել եմ միայնակ հասնել ինչին որ կհասնեմ։ Զուգահեռ իրականությունում քննարկում էին, որ հերթական տեսահոլովակն է, օգնում է հայրը եւ այլն եւ այլն։ Այսինքն սա իհարկե խոսակցության կար, իհարկե շատ վաղուց են դրանք դադարել, որովհետեւ մարդիկ էլ արդեն հասկացել են։ Կարծրատիպերը գրեթե երբեք չեմ վերանում, նույնիսկ տարիներ անց։ Թող կարծեն այդպես, ավելի լավ է ծնողներս ինձ աջակից լինեն, քան թե ինչ որ որևէ մեկը։ Կարծում եմ ամեն բան հասկանալի է։ Աղջկա բարագայում այդպես ավելի գեղեցիկ է, բայց կարծում եմ այս հաղորդումով մեկը միշտ հասկանալի կդառնա, որ եւ միգուցե ես երբեմն հենց այդպես էլ կարծում եմ, որ երևի թե հենց դա է պատճառը, որ ես այսպես անմիջապես թռիչքային չի եղել իմ աճը կարիերայի, հա, եթե իսկապես կողքից լինեին շատ օգնողներ, ապա իսկապես կլիներ թռիչքային, բայց եթե դա եղել է մարմանդ, այսպես ուղակի իր հունով գնացել է, տարվա մեջ 1 կամ 2 տեսահոլովակով այսպես հանգիստ կարիերա է զարգացել, դա հենց վկայում է այդ մասին, որ ես ինքս ինձ ապահովել եմ իմ աշխատանքը։ Ամեն բան այլ ձև կարող էր լինել։ Առհասարակ, երբ նոր եք սկսել, մի անգամից ես հիշում եմ, որ բոլորը նշում են տարբերվող է։ Պետք է ընդունենք, որ այդ շրջանում նաև չկար համացանց ասված, եթե կար էլ այսքան ակտիվ չէր, չկային սոցիալական հարթակներ, Հայաստանում ամենայն դեպս մարդիկ այսպես մասսայաբար այնտեղ չէին, եւ դուք տարբերվում եք։ Թվում էր, թե ձեր թռիչքը շատ մեծ պետք է լինի։ Ես ամենևին չեմ թերագնահատում ձեր կատարած աշխատանքը, բայց ձեզանից ավելի շատ էին ակնկալում։ Թվում էր, որ պետք է այսպես երգերը, հիթերը մեկը մյուսին հաջորդեն, բայց այսօր ես երբ համացանցում գնում եմ Աստղիկ Սաֆարյան, ես չգիտեմ սա ձեզ ցավեցնում է, թե նեյտրալ եք վերաբերում, բայց ամեն դեպքում ամենահաճախ հանդիպող նյութերը Աստղիկ Սաֆարյանի ոճային կերպարը, Աստղիկ Սաֆարյանի նոր լուսանկարը եւ այնինչ այսօրվա է, բայց չկան Աստղիկ Սաֆարյանի նոր երգերը։ Այս տեսակ ինֆորմացիան միգուցե նրանք ավելի հետ իմ պլանում են մնում, բայց այնուամենայնիվ։ Նայեք, ամեն ինչ կախված է ներկայացնելուց։ Ես ունեմ 4 ձայնասկավառակ։ Իմ կարիերայի 15 տարիների ընթացքում ստեղծել եմ 4 ձայնասկավառակ, որոնց բոլոր երգերի հեղինակը ինքս եմ, եւ երաժշտության, եւ խոսքերի։ Մասնակցում եմ եւ գործիքավորման գործին, եւ տեսահոլովակների մոնտաժի աշխատանքների, ամեն փոքրիկ դետալին ես մասնակցում եմ։ Այսինքն ես իմ ամեն կերպ պրոդյուսերն եմ, եւ երաժշտական, եւ ֆինանսական, եւ իմիջային, հա, ամեն ինչ։ Երբ այդքան աշխատանքը կատարում ես եւ ռեալ կատարում ես, ներկայացնելու փուլում թերանում ես։ Եվ թերանում ես, այսինքն եւ նաեւ գալիս է ինչ-որ զսպվածություն, երբ որ մարդ իսկապես աշխատանք է կատարում, իր մեջ զարգանում է զսպվածությունը։ Այդ անհամեստ են լինում նրանք, ովքեր ոչինչ չեն անում իրականում, իրենց համար ամեն ինչ անում են եւ իրենց մնում է միայն գեղեցիկ ներկայացնել, այդ անտիր անում են։ Իսկապես զսպված եք դուք, որովհետեւ քչերը գիտեն, թե որքան լավ եք դուք սովորել։ Մենք նախքան նկարահանում այդ մասին էինք խոսում եւ դա ինձ զարմացրեց, ոչ թե ձեր գիտելիքները, որովհետեւ այդ ինֆորմացիայի մասին երբեք չեք կիսվել։ Իսկ մենք այսօր սովորենք, որ ցանկացած կարևոր իրադարձության մասին այնքան են ներկայացնում, որ բոլորս իմանում ենք։ Քիչ է արվում։ Ես դրա հետևում քիչ աշխատանք է արված։ Դրա համար կարողանում են էներգիա ունենան շատ գեղեցիկ կերպով ներկայացնեն դա։
Բայց երբ որ մարդ իսկապես իր ձեռքբերումներով կարողանում է իր վաստակել, այսպես հասնել դրան, ակամայից գալիս է մի համեստություն, որ ասում ես, դե լավ, դե արել եմ, ինչ ներկայացնեմ։ Դե կերև է, էլի, այսպես։ Թվում է թե այդպես է, բայց դուք դες գնահատված համարում եք։ Իհարկե, ես հիմա ունեմ համերգային շատ լավ շրջան, հատկապես 4-րդ ձայնասկավառակից հետո ինձ մոտ սկսվեց համերգային շատ լավ շրջան, իմ ուզած այսպես ակտիվությամբ։ Ամեն համերգին ես այդ գնահատվածությունը իսկապես զգում եմ, հա, ինձ վերջերս մի հարց տվեցին, որը հետաքրքիր էր մոտեցումը, խոսեմ իմ ստացած մրցանակների մասին։ Ես պատասխանեցի, որ ամենակարևոր մրցանակը ինձ համար այդ համերգի վերջում այդ ջերմությունը, այդ ծափահարությունները եւ այդ գոհունակ դեմքերը, որ ես տեսնում եմ մարդկանց մեջ, դա է։ Եվ ես խոսքը ակումբային համերգների մասին է, որոնք տարիներ առաջ չկային, որովհետեւ ընդունված չէր այդ մոտեցումը։ Չկային եւ մի քիչ այդքան ակտիվ չէր, չնայած հիմա արդեն բավականին լավ ստատուսի վրա են, հա, դրանք, այսինքն դա բավականին նորմալ է եւ մարդիկ էլ երաժշտություն լսելու համար գիտեն, որ պետք է գնալ ակումբային միջավայր եւ այնտեղ լսել, վայելել երեկոն եւ տուն վերադառնալ լավ տրամադրությամբ։ Եվ այդ ամեն ինչը ամեն համերգից հետո, երբ մարդիկ մոտենում են, իսկապես անկեղծ խոսքերը դու լսում ես եւ տարանջատում ես անկեղծը կեղտավորից բնականաբար, ես ասում եմ, որ ես ամեն իմ համերգից հետո ես այդ մրցանակով վերադառնում եմ տուն։ Ես ամեն համերգին ստանում եմ այդ մրցանակը, ինձ պետք չեն մնացած մրցանակները։ Իսկ նախքան դա, երբ համերգներ չկային։ Ես իսկապես այդ շրջանում նեղվում էի, ճիշտ ասած, որովհետև ունենալով 4 ձայնասկավառակ գրեթե հարթակ չկար այդ երգերը ներկայացնելու։ Եվ այսպես ինչ որ դեպրեսիվ շրջան էր։ Դեպրեսիվ չէր, ավելի հոգեբանական էր։ Ես փորձում եմ այնպես անել, որ նման շրջաններ ինձ չտանեն դեպրեսիայի, այլ փորձում եմ հասկանալ ինչու է տրվել այս շրջանը ինձ։ Ինչ է ուզում հասկացնել ինձ։ Եվ երբ այդ տեսանկյունից ես նայում, այդ շրջանից դուրս ես գալիս մի փոքր ավելի խելոքացած։ Ես հիշում եմ, որ դուք նման մի միտք եք արտահայտել, որ ձեր կյանքում եղել է բեկումնային իրադարձություն, որ ամբողջովին փոխել է ձեր կյանքը, բայց դուք հասկացել եք, որ պետք է այդ ամենի հետ համակերպվել եւ դա որպես դաս ընկալել։ Յուրաքանչյուր վատ իրավիճակից այդ ամեն ինչը իրականում տրվում է, որ դու դաս քաղես։ Եթե չես քաղում, կրկնվում է։ Այնքան մինչև դու դասը քաղես։ Դրա համար ես հասկացել եմ, որ առաջինից է պետք քաղել, որպեսզի չկրկնվի։ Իսկ խոսքը ինչ տեսակ դասի մասին էր, անձնական կյանքում էր, որովհետև մենք սովորաբար մեր հանրային մարդիկ, հանրային կերպարներ, սովորաբար չեն ներկայացնում իրենց պատմությունը։ Այսպես ամեն ինչ ավելի սրբագրված է եւ մենք չենք տեսնում, թե ինչ փորձությունների միջով են անցել, ինչ ճանապարհ են հաղթարել, ի վերջո ինչ դասեր են քաղել։ Միգուցե սա լավ օրինակ է նաև խաղում ես, այն դասերը ինչ խաղում ես, դրանից էլ ես ինչ որ խաղված կանում եւ ընտրում ես այն ամենապոզիտիվը, որ կարող ես տալ մարդկանց, որովհետեւ ինչու ենք մենք այս հարթակում, հա, բոլոր ճանաչված, բոլոր մարդիկ, ովքեր հանրայինն են, իրենք ունեն այսպես համենայն դեպս ես այդպես եմ ընկալում, որ մենք ունենք առաքելություն մարդկանց ավելի լավը տալու, ավելի այսպես շփիթներ պարգևելու, դրական էմոցիա տալու, որովհետև բայց նաև մոտիվացնելու ի վերջո։ Իհարկե, եւ դրանով իսկ դու փորձում ես իրենց մոտիվացնես, այսինքն այն ինչ դու խաղում ես քո կյանքում, դրանից փորձում ես այն ամենայն սերուցքը վերցնել եւ դա որպես մոտիվացիա ներկայացնել քո հանդիսատեսին եւ իրենք ստանում են այն ինչ պետք է անցնեին եւ ստանային, հա, դու տալիս ես իրենց արդյունքը եւ տալիս ես նրանց ընտրության հնարավորություն, եթե իսկապես Պարզապես մեր հանրային կերպարները ավելի սրբագրված իրականությունն են ներկայացնում եւ լավ կողմը միայն, հա։ Ինչու՞ չէ։ Այնքան
շատ է վատ բացասականը մեր իրականության մեջ, ինչի մենք էլ դա ներկայացնենք, եթե կարող ենք միայն լավով փորձենք մի փոքր, ասենք այդ պահին նա անցնում է իմեջի վրայով եւ եթե կարա ուղակի մի բան տեսնի եւ ժպտա, ինչի չտանք այդ ժպտալու առիթները իրենց, ինչի մենք վատը տանք իրենց, մի հատ էլ մեր պահով կարդան ինչ որ վատ նորություն անցնեն, ոչ, եթե ես կարող եմ տալ լավը, ես տալիս եմ լավը, իմ երգերով էլ ունեմ երգ, որ կոչվում է ժպտա, ունեմ երգ, որ կոչվում է դու ուժեղ ես, դրանք բոլորը ունեմ երգ, որ կոչվում է հայրենիք, որը հայրենիքը ծաղկացնելու եւ ապրեցնելու մասին է, որը պարագայում է պետք է փաստենք, որ դուք միշտ էլ ընտրության հնարավորություն եք ունեցել տեղափոխվելու Իսպանիա, սակայն փորձում եք այսպես երկրում ապրել, որովհետեւ սիրում եք։ Սիրում եմ հայրենիքը եւ փորձում եմ ամեն ինչ անել իմ գծով, հա, որովհետեւ յուրաքանչյուրը պետք է իր գծով անի օգտակար լինի իր հայրենիքին։ Եթե ես կարող եմ այդպես օգտակար լինել, ժպիտներ պարգևել իմ հանդիսատեսին, լավ տրամադրություն տալ, նրանք կան իմ երգերի տակ լավ էմոցիաներ ապրեն, սիրեն իրենց կողքի նստած մարդուն ավելի, ապա ես իմ գծով իմ պարտականությունը փորձում եմ կատարել, հա, եւ հենց այդ երգի մեջ էլ այդպես է ասվում, որ ստեղծիր, արա այն ինչ կարող ես եւ թող դավայելի քո հայրենիքը, կապ չունի ինչ ես անում, հա։ Բայց չի եղել շրջաններ, երբ հասկացել եք, որ վերջ այստեղ ձեզ չեն գնահատում, պետք է ճապրուկները ավակել եւ գնալ։ Կար մի շրջան, դա Բարսելոնա մեկնելուց առաջ էր եւ ես ինքս իմ առջև հենց այդպես էլ որոշեցի, որ ես մեկնում եմ, եթե ինձ մոռացան, ես այլևս չեմ վերադառնա։ Բայց արի ուտես, որ գնացի եւ երբ որ հետ եկա նոր երգ ներկայացրեցի, ավելի կարոտված ընդունվեց, ավելի մեծ սիրով ընդունվեց եւ դա ինձ հասկացրեց, որ ոչ, քո պայմանը չի գործի, որ ասելիք եւ անելիք ունեք այստեղ։ Հա։ Իդեպ նաեւ հետաքրքիր խոհեմություն եք ցուցաբերում տարիքի հանդեպ։ Իհարկե այն տարիքում չեք, որ պետք է վերը թաքցնեք, բայց այնուամենայնիվ շատ կանայք 30-ից հետո աղջիկներ փորձում են թաքցնել, չխոսել այդ մասին։ Իսկ դուք փոխարենը նշում եք, որ եթե ես իմանայի, որ 35-ում այսքան սիրուն եմ լինելու, մեջ բերեմ ձեր միտքը, ավելի շուտ 35 կդառնայի։ Սա իհարկե հումորային մոտեցում է, բայց կանայք այնուամենայնիվ վախենում են տարիքից։ Առավել եւս, երբ ես հիշում եմ մեր նախորդ հանդիպմանը, 5 տարի առաջ էր, մենք խոսում էինք տարիքից եւ դուք նշում եք, որ այո, այնպեսի մի փուլում եք, երբ հասկանում եք, որ պետք է արդեն ընտանիք ստեղծել, ի վերջո մեր հասարակությունն էլ է պարտադրում։ Մենք այստեղ էլ ունենք շատ կարծատիպեր, որոնք ուզենք թե չուզենք հոգնեցնում են։ Համաձայն եմ։ Տարիքին երբեք այդպես չեմ թաքցրել երբեք։ Մենք այն ենք ինչ կանք եւ ուրիշ բան է, որ դու հոգով քեզ ավելի երիտասարդ ես զգում եւ որքան քո մեջ կարողանում ես պահպանել այդ երիտասարդությունը, բարությունը, հատկապես կնոջ պարագայում, ջերմությունը, հա, այնքան դա արտահայտվում է քո արտաքինի վրա։ Ես ուղղակի այդ գրառումը դնելուց առաջ նկար էի փնտրում, ասեցի լավ, որևէ նկար դնեմ եւ այսպես ինձ ամենյան օրը փնտրեցի եւ տեսա մի աղջկա, ով նման չէր 35-ի, համենայն դեպս արտաքինով այդքան նման չէր, բայց ուներ հասունություն, բավականին կրթվածություն իր մեջ եւ մի պահ հասկացա, որ ես չգիտեի, որ 35-ում կարա եւ այսպես հաճելի լինի։ Այսինքն դրանից եկավ հենց այդ գաղափարը, որ երբ որ ես 15 տարեկան էի, ինձ համար 35 տարեկանը շատ մեծ էր թվում եւ երբեք չէի մտածում, որ 35 տարեկան կինը կարող է այդպես
սիրուն լինել, լավ ներկայանալի լինել, դրա հետ մեկտեղ բարի եւ կամեցող եւ մի պահ ուղղակի հետ ես նայում, ամփոփում ես քո 35 տարիները եւ հասկանում ես, որ վատ չէ ամենայն դեպս եւ պետք չի տխրել, որովհետեւ կան արժանինքներ, որոնց համար ավելի շատն են այդ արժանինքները, այսինքն այդ նժարի վրա, հա, ուրախանալու եւ ժպտալու արժեքները շատ ավելին են, քան տխրելունը, եւ դա շատ մեծ առիթ է, որ դու ուրախ լինես քո տարիքի համար։ Միանշանակ, բայց դուք վերջին տարիներին շատ եք խոսում ընտանիք կազմելու մասին։ Եվ այսօր հստակ նշեցիք, որ պետք չէ տխրել։ Ես կարող եմ ենթադրել, որ տխրությունը այդ թեմային էր վերաբերում։ Տպավորությունը այդպեսին էր։ Չէ, ես երբեք այս թեմայով չեմ տխրել։ Տխրել եմ միայն չակերտավոր է, տխրել ասելը չակերտների մեջ վերցնենք։ Գիտեք, ուղղակի այնքան ուշ եմ սկսել այդ մասին մտածել, որ կարող էի ավելի շուտ մտածել։ Երբեք իմ մտքում չի եղել ամուսնանալու թեման, եղել է կարիերան, եղել է ուսումը, շատ է եղել, հա, եւ այն ինչ եղել է, ես դա գերազանցությամբ փորձել եմ իրականացնեմ։ Մի քույր ունեմ, ինքը միշտ ասում է, երբ որ նպատակ ես դնում տեսահոլովակ նկարահանելու կամ ձայնասկավառակ անելու, անում ես, չէ՞ դա։ Այսպես սկզբից մինչև վերջ անում ես։ Ինչի՞ չես մի անգամ նպատակ դնում ամուսնանաս։ Որպեսզի այսպես սկզբից մինչև վերջ իրականացնես։ Եվ նույն հարցը ես եմ դες տալիս։ Այդ հարցից հետո ես հասկացա, որ ես իսկապես իմ նպատակների մեջ դա չի եղել երբեք։ Ես չեմ փնտրել, ես չեմ այսպես ես միշտ կարծել եմ, որ ես փնտրել եմ սեր, բայց ես չեմ փնտրել, որ այ պետքա սենց լինի, ես պետքա ամուսնանամ, ես տարիքում պետքա ամուսնանամ, ես տարիքում պետքա երեխա ունենամ, ես երբեք այդ մասին չեմ մտածել։ Միգուցե դրա համար չի պատահել ինձ հետ։ Նշեցիք փնտրել եմ սեր, իսկ գտել եք սեր։ Միշտ եմ սեր փնտրել, որովհետև ես միշտ համարել եմ, որ ամուսնանալ պետք է լինի միայն սիրո հիման վրա։ Այլապես անիմաստ եմ համարում կիսել կյանքդ մեկի հետ ու այդքան էլ չես սիրում։ Իսկ եղել է շրջան, երբ մոտ եք այդ քայլին, երբ հասկանում եք, որ գրեթե գտել եք, բայց հետո եղավ այն ինչ եղավ։ Ես սա ֆորմատը թույլ է տալիս, չէ՞, անկեղծ անալ։ Իհարկե, ֆորմատը հենց դա էլ ենթադրում եմ։ Ես պետք է խոստովանեմ, որ իմ 35 տարիների ընթացքում իրական սեր ունեցել եմ մի անգամ։ Բայց նա այլևս ֆիզիկապես ներկա չի։ Այդ փաստը ինձ շատ նեղացրեց։ Ես խռովեցի սիրուց այդ գաղափարից առհասարակ։ Նեղացա։ Սա խոստովանություն է, որի երբեք չէի կարել։ Դրանից հետո ինձ մոտ սիրո էմոցիան մի փոքր փայտացավ։ Տարիներ են անցել արդեն։ Բայց փառք Աստծո ես ուժեղ մարդ եմ եւ կարողացա գիտակցաբար մոտենալ եւ մի որոշ ժամանակ անց անգամ կարողացա իմ մեջ հաղթահարել այդ խռովությունը սիրո հանդեպ։ Գիտեք, ուղղակի ցավալի էր, որ ամբողջ
աշխարհի մեջ կարող էի սիրել ընդամենը մի հոգու, այսինքն այդպես ստացվեց։ Եվ Աստված խլեց հենց իր կյանքը։ Չարացել եք։ Չէ, Փառքաստու չէ, բայց խռովել էի թե իմ բախտից, թե իմ սեր Աստվածից առհասարակ, բայց կարողացա դրա միջով այսպես ոնց որ կրակներ լինեին, գիտեք, կարողացա դուրս գալ։ Ինչպես ցավոք մենք այնպիսի շրջանում ենք ապրում, երբ մեր երկրում իրադարձությունները այնպես զարգացան, որ շատերի սերերը կիսատ մնացին։ Շատ աղջիկներ զգում են այն, ինչ դուք եք զգում։ Ցավոք, շատերը կորցրին իրենց սիրելիներին։ Ինչպես հաղթահարել, երբ ցավը թվում է անհաղթահարելի։ Գիտակցաբար։ Ինչպես գալ դրան։ Չկորցնել բարությունը, երբեք չչարանալ։ Դա ամենամեծ սուրն է, որ կարա քեզ խոցի։ Պետք է ուղղակի գիտակցաբար մոտենալ հարցին եւ ուղղակի ապրեցնել իրեն քո մեջ, քո հուշերով, քո մտքերում, որովհետև նրանք ապրում են այնքան, ինչքան ապրում են քո մտքերում։ Եվ շարունակել։ Քանի դեռ դու շարունակում ես, այնքան ինքը քո մեջ շարունակվում է։ Երբ որ դու այդտեղ ավարտվում ես, ինքն էլ քեզ հետ ավարտվում է։ Մի լավ ասացվածք կա, ասում են մահացողի հետ մի մահացիր։ Պետք է ուժ գտնես քո մեջ, շարունակես եւ ուղղակի բարի ժպիտով հիշես այն ամեն լավը, որ եղել է։ Կարծում եմ այսպես։ Շնորհակալ եմ այս վստահության համար։ Շնորհակալ եմ, որ լինելով փակ դուք ներկայացրիք ձեր կյանքի ամենացավոտ պատմությունը։ Իսկապես շնորհակալ եմ եւ մենք թողարկումը սկսեցինք այն մտքից, որ դուք երգ ունեք, որում ասվում է ուժեղ եղիր եւ իսկապես դուք ուժեղ եք, քանի որ տարիներ շարունակ մենք միայն տեսել ենք գեղեցիկ երգչի, ով մի ժպտում է, ում աչքերը ինչ էլ որ լինի, միևնույն է փայլում են։ Անկախ ամեն ինչից պետք է միշտ փոխանցել լավը, դրականը, որովհետեւ բարդ ժամանակներում ենք ապրում եւ եթե իսկապես դու լավ մարդ ես, եթե իսկապես դու բարի մարդ ես, ապա դու իսկապես դիմացինին էլ կամենում ես դա, որովհետեւ եթե նա վարակվի քո բարությամբ, նա վարակվի, կտիրի մի հատ բարի իրավիճակ, որ ոչ մեկս ոչ մեկի սվատություն չեն քանի եւ այդ այնքան լավ աշխարհ է, այդ բարության, այդ լավ, այդ դրական աշխարհը։ Ես միշտ հավատացած եմ, որ քո բարությամբ կարող ես բուժել դիմացինին։ Բուժել։ Շնորհակալ եմ։ Ես եւս։ Եվ վերջում նկարահանման աջակցելու համար շնորհակալություն եմ հայտնում Արամի 42 կոտորակ 1 հասցեմ գործող Սպորտբար 25-ին։ Իսկ իմ դիմահարդարման եւ վարսարդարման համար շնորհակալություն Տինա Թևոսյան Բյութի ցենտրին։ Հասցե Բաղրամյան 85։ Կհանդիպենք։